Բարև ձեզ, իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Էրեբունի պատմահնագիտական արգելոց-թանգարանի տնօրեն Միքայել Բադարյանին։ Շնորհակալություններ հավերժ մրցելու համար, բարև ձեզ։ Ես եմ շնորհակալ, բարև ձեզ։ 2021 թվականին իրավունք թերթի կողմից եւ իրավունք կայքի կողմից Էրեբունի պատմահնագիտական արգելոց-թանգարանը համարվել է լավագույն մշակութային օջախ։ Իրավունք թերթի եւ իրավունք կետքում կայքի շնորհիվ 2021 թվականին Էրեբունի պատմահնագիտական արգելոց-թանգարանը ճանաչվել է որպես լավագույն մշակութային օջախ։ Այդ առումով մեր պատվոգիրը հանձնում ենք տնորեն Միքայել Բադալյանին, փոխտնորեն Վահե Սարգսյանին և գիտահետազոտական բաժնի ղեկավար Մամբել Ղալաչյանին։ Շնորհավորում ենք։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալություն։ Էրեբունի պատմահնագիտական արգելոց-թանգարանի անունից ուզում ենք մեր խորին շնորհակալությունը հայտնել իրավունք թերթին և իրավունք կայքեջին նման անչափ բարձր գնահատականի համար։ Սա չափազանց պատվավեր է և կրկնակի պարտավորեցնող և նաև առաջ Աստված նաև այս ոգևորող պարգևի համար և նաև առաջ Աստված այս կարևոր մրցանակը մեզ կոգևորի նորանոր բարձունքներ նվաճել և բարձրացնել այն նշաձողը, որը մենք սահմանել ենք։ Կրկին անգամ շնորհակալություն։ Կրկին անգամ շնորհավորում ենք ձեզ։ 2022 թվականը ինչպես սկսվեց ձեր թանգարանը, ինչ գործունեություն ծավալեցիք արդեն նոր տարին։ Նախ եւ առաջ օգտվելով առիթից ուզում եմ մեր խորին շնորհակալությունը հայտնել իրավունք թերթին, իրավունք կայքին նման անչափ բարձր գնահատականի մեզ եւ մեր գործունեությանը արժանացնելու համար։ Սա մեզ համար շատ պատվավեր է և կրկնակի պատասխանատու և նաև թանգարանին նաև ոգևորում է հետագա գործունեության համար։ 22 թվականը մեզ մոտ սկսվել է շատ ակտիվ, բավական ծրագրեր կան և մենք նպատակ ունենք այն նշաձողը, որը փուլ առ փուլ մենք բարձրացնում ենք, այս տարի եւս ունենալ բավական լուրջ առաջընթացներ, մասնավորապես բավական շատացել էին տարվա սկզբում մեր այցելուները, հատկապես ռուս այցելուները, եւ հիմա նոր կրթական ծրագրեր են մշակվում։ Ես պետք է ասեմ, որ 2021 թվականին Էրեբունի պատմահնագիտական արգելոց-թանգարանը իրականացրել է մի շարք կրթական ծրագրեր, բազմաթիվ, և մենք միայն կրթական ծրագրերով ունեցել ենք 2400-ից ավել մասնակից, սա Հայաստանի համար չափազանց լուրջ թիվ է, որը մենք կարողացել ենք գրանցել։ Երևանի քաղաքապետանի կողմից մենք դրամաշնոր ենք ստացել և այդ դրամաշնորի շրջանակներում այժմ իրականացվում են Էրեբունի թանգարանի շենքի ինժեներա-երկրաբանական հետազոտությունները, աշխատում ենք մրցույթների վրա, որպեսզի դրվեն մրցույթներ և թանգարանը կհամալրվի նաև համակարգչային մի շարք տեխնիկաներով, ֆոնդերը կհագեցվի համապատասխան պահարաններով և համապատասխան դռնեով հակահրդեհային բնույթի, կունենանք նոր գրադարան, ամրոցի շուրջ լուսավորությունը կթարմասվի, կունենանք ռեստավրացիոն լաբորատորիայի նոր հագեցած սենյակ, բավական թանկ մանրադիտակով, և Շենգավիթում և Էրեբունիում կդրվեն նաև բացատրական և ուրեմն զգուշացնող ցուցանակներ, ինչպես նաև կվերանորոգվի Էրեբունու ամրոցի ոստիկանական պահակակետը։ Նաև ես պետք է ասեմ, որ Էրեբունի թանգարանում գործում է գիտության պետական կոմիտեի ենթակառուցվածքների զարգացման ծրագիր, ուրարտագիտության հենց բնագավառի, և նաև սա չափազանց կարևոր է մեզ համար,
այդ դրամա շնորհով իրականացվում են բազմաբովանդակ ծրագրեր։ Օրինակ բերեմ, որ անցած տարի ևս եղավ Էրեբունի թանգարանի վերականգնման եւ ամրակայման լաբորատորիայում Հայաստանի Հանրապետության հատկապես շրջանների թանգարանների համար մենք անվճար, այժմ էլ պատրաստ ենք անվճար իրականացնում ենք հնագիտական, ուրեմն իրերի, մետաղի եւ խեցեղեն, ուրեմն առարկաների վերականգնում անվճար, գիտեք Հայաստանում շատ քիչ կան վերականգնման եւ ամրակայման լաբորատորիաներ։ Աշխատանքները շատ են, պետք է մասնաճյուղերը շատ ակտիվանան։ Կարմիր բլուրում մենք ըստ երևույթին կստեղծենք եւս պատանի հնագետի արհեստական պեղավայր, Շենգավիթում այդ փորձը շատ իրեն արդարացրեց եւ մենք ունեցանք հարյուրավոր այցելուներ եւ կրթական ծրագրեր։ Կարևոր մեր ձեռբերումներից մեկը պետք է ասեմ, որ Ֆրանսիայի դեսպանատան եւ Ֆրանսիայի ժառանգության ազգային ինստիտուտի ուրեմն հրավերով մենք ես եւ Խաչիկ Հարությունյանը ուրեմն ԿԳՄՍ նախարարության ուրեմն պատմամշակութային ուրեմն ժառանգության գիտահետազոտական պողակի տնօրենը մեկնել էինք գործովման Ֆրանսիա եւ մեր մասով հատուկ կառանձնացնեմ Լուվրի հետ հանդիպումը, մասնավորապես Լուվրի արևելյան հնությունների դեպարտամենտի տնօրեն Արիեն Տոմայի հետ մենք հանդիպեցինք եւ քննարկեցինք համագործակցության մի շարք հարցեր, մասնավորապես նրանք շատ պատրաստակամ էին մեզ աջակցել Էրեբունի թանգարանի նոր ցուցադրության ստեղծման հարցում, դա ուղղակի մեր համար ֆանտաստիկ ձեռբերում կարող է լինի, ինչպես նաև մասնագետների վերապատրաստման հետագա համագործակցության առումով պատկերացրեք, սա չափազանց կարևոր ենք համարում։ Մենք նաև մեր կարևոր ձեռբերումներից մեկն այն է, որ մենք շատ ակտիվ համագործակցում ենք ռուսաստանյան ուրեմն տարբեր մշակութային հաստատությունների հետ, հենց 3 պատիվ ունեցա ներկայացնելու Կարմիր բլուրի պեղումների մեր արշավախմբի այսպես զեկույցը, բոլոր, հա, սա ուրեմն համատեղ զեկույց էր Էրմիտաժում եւ հրավիրվել էինք հենց Էրմիտաժի կողմից եւ նաեւ Էրմիտաժի տնօրեն Միխայել Պետրովսկու կողմից շատ լավ դրական արձագանք ստացավ եւ զեկույցը եւ նաեւ խոսվեց ապագա համագործակցության մասին եւ այս տարի մայիսի սկզբին մենք Պուշկինի թանգարանի եւ Ռուսաստանի ռեստավրացիոն ինստիտուտի հետ մենք խնդրել ենք, որպեսզի նրանք Երևանի թանգարանում 10-օրյա սեմինար իրականացնեն ուրարտական որմնանկարների ամրակայման, ուրեմն կոնսերվացման, ինչպես նաեւ վերականգնման համար, նաեւ ժամանելու է այդ ոլորտի լավագույն մասնագետներից Գալինա Վերեսեսկայան, մեր թանգարանի շատ լավ բարեկամը, եւ մենք հրավիրելու ենք իհարկե նաեւ Հայաստանի տարբեր թանգարանների եւ նաեւ այդ ոլորտում աշխի ընկնող ուսանողների, որովհետեւ մենք Հայաստանում ուրարտական որմնանկարների մասնագետներ չունեն։ Այժմ մենք շատ սերտ աշխատում ենք մեկ կարևոր ծրագրի վրա, դեռ չեմ ուզում փակագծեր բացեմ, Էրեբունի ամրոցի AR եւ VR ուրեմն ձևաչափով, որպեսզի նաեւ հնարավոր լինի իրականացնել նման տուրեր, եւ եթե հաջողի, կարծում եմ 1 տարուց լրիվ մենք կփոխենք հա մթնոլորտը, պետք է նույնը անենք նաեւ Շենգավիթում, եւ նաեւ այցելուների համար նաեւ լինելու են հատուկ հավելվածներ, ովքեր որ գան այդ հնավայրեր, Էրեբունի, Շենգավիթ եւ Կարմիր բլուր, կսկսենք Էրեբունուց, նրանք ուղղակի կարող են հավելվածը ներբեռնել եւ հավելվածի միջոցով տեսնեն օրինակ իրանց դիմացի կառույցների երաչափ վերականգնման մոդելները, ինչպես նաեւ 360 աստիճանով շրջագայություն իրականացնեն այդ հատվածում, սա կարծում եմ եւս մեծապես կբարձրացնի մեր ուրեմն այցելությունների թիվը, շատ են ծրագրերը, շատ են գաղափարները, տա Աստված, որպեսզի մենք կարողանանք դրանք
իրագործել։ Իսկ Էրեբունի ամրոցի հետ կապված վերանորոգման աշխատանքներ չեք պատրաստվում։ Տեսեք, ինքը շատ նուրբ խնդիր է, որովհետև նման համաշխարհային նշանակություն և հայերիս համար կարևոր հուշարձանի ամրակայման, վերակայման, կանգնումը ահավոր պատասխանատու և շատ պրոֆեսիոնալ գործ է պահանջում։ Ինքս ինչ եմ մտածում այս պարագայում, որ նախ և առաջ մեզ հարկավոր է ամրակայել Էրեբունի ամրոցի վտանգված մի շարք կառույցներ։ Նախ առաջինը ամրակայենք դրանք, և նաև գիտեք, այնտեղ կան վանդալիզմի հետքեր, այդ սովետական շրջանի չթեկուս և ոչ օրիգինալ, հա, ռեկոնստրուկցիա արած որմնանկարները, բայց այդ խզբզոցները և այլն, մենք պետք է հասկանանք ի վերջո ինչ լուծում ենք անելու, որպեսզի դրանք չերևան։ Ինչ վերաբերվում է զուտ արդեն վերականգնման աշխատանքներին, իհարկե մենք շատ կուզենայինք, որ մի քանի հատվածներում ունենայինք որոշակիորեն մասնակի վերականգնված կառույցներ։ Ինչու մասնակի, որովհետև տեսեք, շատ հատվածներ կան, որ ինչ-որ մի փուլ է գալի, երբ մասնագետների կարծիքները սկսում են արդեն չհամընկնել։ Դա այն կետն է, որտեղ մենք պետք է կանգ առնենք։ Սակայն մենք ավելի կողմ ենք, որը շատ ավելի նաև մատչելի է ֆինանսական տեսանկյունից, վիրտուալ ուրեմն շրջագայություններին և վիրտուալ վերականգնումներին, որովհետև կարող ենք իրականացնել վերականգնումներ և Աստված մի արած է, եթե սխալ լինի, հետո շատ դժվար է լինելու իրան կոպիտ ասած վերացնելը դա։ Նույն այդ խնդիրը մենք հիմա ունենք Էրեբունիում խորհրդային ժամանակաշրջանի վերականգնումների առումով, այսինքն դա համակարգիչ չի, որ միած ստեղնաշարին սեղմես և հետ գա, հա, քո արած, իսկ վիրտուալ վերակազմությունների համար, հա, եթե մենք սխալ ունենք, մենք դա շատ արագ կարող ենք փոխել և հուշարձանը չվնասել։ Եթե կլինեն այս առումով մարդիկ, ովքեր որ կցանկանան աջակցել մեզ, մենք միայն և միայն ուրախ և շնորհակալ կլինենք։ Կոնյային արահետի պահը, որ վերականգնվի, տուրիստը որ մտնի, մի քիչ տպավորությունը, որ Էրեբունիից է սկսում, չէ, Երևանը մեր… Դե հա, այնտեղ բավական մեծ գործ կա անելու։ Ես կարծում եմ, որ այս տարի Էրեբունիում ամրոցում բավական փոփոխություններ կլինեն։ Խաշաթաղի հետ կապված կմանրամասնեք, համագործակցում եք թանգարանի հետ։ Այո, մենք սիրով սկսել ենք համագործակցություն Խաշաթաղի երկրագիտական թանգարանի մեր գործընկերների հետ և սիրով իրար հետ շատ ներդաշնակ համագործակցում ենք թանգարանի, Խաշաթաղի երկրագիտական թանգարանի հնագիտական իրերի մի հատվածը ի պահ է տրվել Էրեբունի թանգարանին, և նաև նախատեսվում է համատեղ ցուցադրություն իրականացնել, և իհարկե Էրեբունին, ինչպես Շուշի, ուրեմն Գորգերի թանգարանի հնագիտական իրերի փրկված իրերի դեպքում, մենք եւս վերականգնելու և ամրակայելու ենք այդ իրերը, այժմ գործընթացը սկսվել է, և մեր գործընկերները մեր թանգարանում գալիս են, մենք իրար հետ աշխատում ենք սիրով, շատ ներդաշնակ, և մեր համար նաև պատիվ է, որ Խաշաթաղի երկրագիտական թանգարանի մեր գործընկերները այժմ նաև գործունեություն են ծավալում Էրեբունի թանգարանում։ Ամենահին իրը որ դարից է սկսվում։ Այսպես ասած չեմ կարող հիմա ամենահինի վրա հիշեմ, բայց այնտեղ շատ-շատ են, հատկապես երկաթի դարով թվագրվող իրերը, և հատկապես շատ են Քրիստոսից առաջ 8-6-րդ դարով թվագրվող իրերը։ Իսկ համագործակցության առումով դրամաշնոր կա
թե դուք ձեր չէ տեսեք այսպես է ոչ մի դրամա շնոր չկա եւ մենք ոչ մի դրամա շնորհել չենք էլ ակնկալում դա ես համարում եմ մեր փոքրիկ հա այսպես պարտքը որ մենք կարող ենք անել մեր գործընկերները մեզ երբ որ ասացին որ կան խնդիրներ տարածքի հետ կապված եւ այլն մենք սիրով համաձայնել ենք որ նրանք կան մեր թանգարանում մեզ հետ աշխատեն եւ նրանք այժմ էլ ուրեմն գործում են Արցախի կառավարության ուրեմն ենթակայության ներքո այսինքն նրանք համարվում են նաեւ այժմ էլ համարվում են աշխատող հա այդ մասին արդեն կարծում եմ լավ կլինի հենց իրենց հետ խոսեք եւ իրենք այսինքն բնականոն աշխատանք է տարվում սա նաեւ խորհրդանշում է այն որ քաշաթաղի երկրագիտական թանգարանը գործում է կապ չունի բուն քաշաթաղում թե քաշաթաղից դուրս բայց մենք ունենք շարունակականություն գործունեության տա աստված որ նորից մի օր այդ գործունեությունը ծավալվի արդեն հենց Արցախի տարածքում։ Իսկ պեղումները երբ եք սկսել։ Պեղումները Էրեբունում պեղումները կսկսվեն հունիս ամսին, մոտավորապես 90%-ով արդեն մեզ պարզ է, եւ կարմիր բլուրում շատ հնարավոր է պեղումները իրականացվեն երկու փուլով՝ Գարնանը եւ Աշնանը կսկսվեն հոկտեմբեր ամսին։ Գարնանը մենք պետքա նայենք եղանակը, որովհետև հիշում եք, որ մենք բացեցինք այդ ախորդ քարավանատունը եւ ուզում ենք հիմա ամբողջական բացել ու այնուհետև անցնենք իր տանիքով պատելու գործընթացին։ Ես կարծում եմ, որ ամենայն հավանականությամբ այս տարի Էրեբունի պատմահնագիտական արգելոց-թանգարանը գիտության պետական կոմիտեի ուրեմն ենթակառուցվածքների դրամաշնորի շրջանակներում նաև կփորձի նաև պեղումներ իրականացնել, որոշակի հետախուզական պեղումներ իրականացնել Ձորաբերդ ամրոցում, Երևանի Ձորաբերդ ամրոցում, որի մասին շատ-շատ քչերը գիտեն, որ Երևանում կա նման ամրոց, Մերգելյանի ինստիտուտի հետևը, հա, այդ բլրի վրա շատ կարևոր մի ամրոց կա եւ մեր համար շատ լավ կլինի հասկանալ այդ ժամանակ այդ ամրոցի շերտագրությունը եւ ժամանակագրությունը, որը ըստ երևույթին կպեղի, կարծում եմ Հայաստանում երկաթե դարյան ամրոցների ուսումնասիրությունների լավագույն երիտասարդ հնագետներից Հենրիկ Դանիելյանը մեր գործընկեր։ Առաջիկայումի ցուցադրություններ ունեք։ Առաջիկայում մենք ուրեմն ժառանգության ուրեմն ՊՕԱԿ-ի հետ համատեղ կիրականացնենք Կարմիր բլուրի դամբարանադաշտի պեղումներից հայտնաբերված հնագիտական արտեֆակտերի ցուցադրությունը, կարծում եմ շատ-շատ հետաքրքիր է լինելու քաշաթաղի ցուցադրությունը։ Եվ մենք նաև աշխատում ենք Երևանի Բիայնական դամբարանի, հա, ուրեմն հնագիտական իրերի ցուցադրության վրա, գրեթե ամբողջ արդեն խեցեղեն նյութը վերականգնված է, դրանք շատ-շատ վատ վիճակում էին կրկին գտնվում, հիմա մետաղի փուլն է անցնում, եւ նաև այս տարի մենք ունենք ուրեմն այդ ֆրանկոֆոնիայի նաև շրջանակում Աշնանը մենք ֆրանկոֆոնիայի զարգահա օրերի այդ շրջանակներում մենք ունենք նաև հայ-ֆրանսիական Էրեբունու հայ-ֆրանսիական արշավախմբի կողմից պեղված իրերի ցուցադրություն։ Դեռևս այսքանն են, բայց նաև մենք երկու ամիսը մեկ նաև իրականացնում ենք երկու իրի ցուցադրություն, կոչվում է երկու իրի պատմություն։ Եվ օրինակ հիմա ունենք երկու շատ հետաքրքիր ուրարտական որնանկարներ են մեզ մոտ ցուցադրվում։
Նախկինում ամեն շաբաթ դասախոսության նման անցկացնում եք հիմա։ Ես նկատեմ 2021 թվականին ոչ տարին եղել է։ Հիմա էլ շարունակում է ավանդույթը։ Անպայման այդ ծրագիրը, որ կոչվում է արխիոլեկտորում, կշարունակվի։ Մենք արդեն ունենք նախնական մի շարք համաձայնություններ Հայաստանի առաջատար մասնագետների հետ, իսկ ամռան ու աշնան համար նաև մեր արտասահմանցի մի շարք ճանաչված մեր գործընկերների հետ։ Ուղղակի մենք հիմա փետրվար ամսին խուսափում ենք իրականացնել այս օմիկրոնի համավարակի պատճառով, հա, կարծում ենք, որ երբ որ սկսեն թվերը նվազել, մենք արդեն կսկսենք, ու մեր նախնական այսպես հաշվարկով արդեն մարտի կեսից մենք դա կսկսենք, ու դա մեր համար շատ կարևոր է, որովհետև շատերը հենց մեզ դիմում են, որպեսզի դրանք լինեն, ու անցած տարի նաև կարծում եմ, սա դա նաև կրթելու, իրազեկելու, նաև ինչու՞ չէ, նաև գիտնական հասարակություն կապը էլ ավելի ամրապնդելու բավական լավ օրինակ է ծառայում։ QR կոդը չի խանգարում հաճախելիությանը։ Խանգարում է, իհարկե խանգարում է, եւ հունվարին օրինակ թվերը մեջ սկսեցին իջնել այցելուների, մենք միջև հունվարի առաջին կեսը ունեինք բավական այսպես պրոգրեսիվ աճ այցելուների, հետո թվերը սկսեցին իջնել եւ այդ խնդիրը կա, բայց մենք հետևում ենք կանոններին, սահմանված կանոններին, եւ դա աստված, որ մարդիկ առողջ լինեն եւ այս համավարակը նահանջի, կարծում եմ դրանից հետո էլ ավելի կշատանան այցելուները։ Չէ, կարծում եմ դրամաբանական է թանգարանների վրա ազդում է, իսկ ավտոբուսների վրա, սուպերմարկետներում չէ։ Դե գիտեք, կարծում եմ, որ այստեղ պետք է մենք քննարկումներ իրականացվեն, հա, նաև մեզանից արդեն իսկ հարցումներ են վերցվել այս առումով, այսինքն այնպես չի, որ դա դրա մասին, հա, չեն իրազեկվել, հենց նույն մեզանից ուրեմն արդեն իսկ հարցումները վերցրվել են, մեզ դիմել են, եւ մենք դա, այսինքն կարծում եմ, նաեւ ոչ միայն մեզանից, եւ մենք նշել ենք, հա, թվերը, տվյալները եւ այլն, եւ կարծում եմ, որ չի բացառվում, որ դրանք շատ մոտեցումներ կվերանայվեն, որովհետեւ դրանք մեծապես ազդում են նաև այցելուների հոսքի վրա։ Եվ այս գրքի մասին կպատմեք։ Այս կատալոգը, սա մեր թանգարանի ճարտարապետ վերակազմող Ռուբեն Սարգսյանի կողմից Էրեբունու եւ Կարմիր Բլուրի արված, ուրեմն մի շարք կառույցների արված երաչափ վերակազմություններն են, եւ սա նաեւ ունի նաև գիտական արժեք, որովհետև հաստատված է հնագիտության եւ ազգագրության ինստիտուտի ճարտարապետաշինարարական եւ Էրեբունի թանգարանի, ուրեմն, գիտխորհրդների կողմից, ինչպես նաեւ այստեղ աշխարի, հա, մեր ոլորտի 5 շատ հայտնի մասնագետներ վերջում նաեւ իրենց կարծիքն են զայտեղել։ Ինքը նմանօրինակ առաջի կատալոգն է, ալբոմն է, եւ շատ կարեւոր է, որ այսօր ուրարտական հուշարձանների վերականգնման առումով, հա, կա այսպես երկու տեղ, մեկը Հայաստանը, մյուսը Թուրքիան, որ այս երկու կետերն են, Հայաստանից միայն մեր Ռուբենն է իրականացնում շատ նվիրյալ կերպով, հա, քրտնաջան աշխատանք է իրականացնում, իհարկե Թուրքիայում մի քանի հոգի կան, որոնք իրականացնում են, եւ նաեւ ֆինանսներն են այնտեղ բավական մեծ, բայց օրինակ մենք առաջինը տպեցինք նման կատալոգ, դեռ Թուրքիայում չկա, եւ ուզում ենք զարգացնել, ինչու՞ չէ, նաեւ ուզում ենք, որպեսզի տարբեր լեզուներով եւս այս կատալոգը տպի, հատկապես օրինակ դպրոցահասակների համար եւ այցելուների համար, տեսեք, իրանք շատ մաչելի են, օրինակ դու գալիս ես Էրեբունի ամրոց, գնում ես տաճարի մոտ, որտեղ միայն հիմնակարերն են, հա, բայց այս նայելով, նաև այս եթե կատալոգը քո ձեռքը լինի, միանգամից դու հասկանում ես, թե մոտավոր նախնական ինչ տեսք է ունեցել այդ կառույցը, եւ այսպես շարունակ։
Դրա համար ֆինանսավորում էլ է, չէ՞, հարկավոր։ Ֆինանսավորում, օրինակ, այս կեսա մենք տպել ենք Ֆրանսիայի դեսպանատան տրամադրած դրամաշնորի շրջանակներում, և շատ կարևոր է մեր համար ունենալ նաև ռուսերեն տարբերակը։ Տեսեք, շատ դեպքերում հենց ինքը թանգարանը պետք է գտնի ռեսուրսներ, պետք է գտնի միջոցներ։ Էրեբունուն ինչ որ առումով դա որոշակիորեն հաջողվել է, այսինքն Էրեբունին կարծում եմ, որ անցած տարի բավական ֆինանսական մուտքեր է ունեցել, բայց դա շատ-շատ քիչ է այն ամենի համեմատ, ինչ որ մենք պետք է իրականացնենք։ Ուղղակի կարծում եմ, որ պետք է նաև որոշակի բարեփոխումներ իրականացնել, օրինակ կան որոշակի խնդիրներ, օրինակ թանգարանների հուշանվերների, կրպակների կառավարման, կազմակերպման համար, եթե որոշակի արտոնություններ լինեն, օրինակ յուրաքանչյուր թանգարան, հա, այդ նաև այդ հատուկ այդ օրենսդրական դաշտը ավելի հարմար դառնա թանգարանների համար, այսօր մեր թանգարանները շատ-շատ կշահեն, որովհետև մենք չգիտենք, հա, ում հետ ինչ ձևի պայմանագիր պետքա կնքենք, կարելի է թե չէ, օրինակ կոմիսիոն պայմանագիր, եթե կնքես միանգամից, հա, ձևեր կան, որ միանգամից ընկնում ես ավելացված արժեքի դաշտ, հա, հարկման դաշտ, եւ այսպես խնդիրներ կան։ Մյուս խնդիրը դա իհարկե կա որոշում, որով տարբեր հաստատությունների, հաստատություններում վարձակալ, ասենք օրինակ թանգարանն է, հա, եւ թանգարանում ասենք օրինակ անտենա է դրած, կոնկրետ մեր թանգարանում կա անտենա դրած, եւ հիմա կա որոշում, հա, որ այդ հաստատություններում, որ վարձակալությունից օգուտ է գալի, դա պետք է գնա, հա, պետական բյուջե, եւ հետո մոտավորապես 20%-ը վերադարձվի։ Սա իհարկե մեծ վնաս է, հատկապես մշակութային հաստատությունների համար, որովհետեւ պատկերացրեք, տարբեր մշակութային հաստատությունների համար այդ գումարները կենսական նշանակություն են ունեցել, օրինակ Երևանի թանգարանը, հա, օրինակ մեզ մոտ անտենայա դրված տանիքում, տանիքին, եւ Երևանի թանգարանը բավական գումար էր ստանում, որով մենք կարողանում ենք շատ հարցեր լուծել։ Այժմ մենք դրա միայն 20%-ն ենք ստանալու, եւ ինչը մեծապես ազդելու է մեր գործունեության վրա։ Շատ լավ կլինի, մենք նաեւ խոսել ենք տարբեր, հա, պաշտոնյաների հետ, եւ կարծում եմ, որ այս հարցը պետք է լուծվի գոնե մշակութային հաստատությունների առումով, որովհետև դրանով եթե այս ձևով շարունակվի, սա կթուլացնի, հա, մեր գործունեությունը նաև, որովհետև գիտեք, ֆինանսը մեծապես ազդում է մեր գործունեության վրա։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Մեր հյուրն է Էրեբունի պատմահնագիտական արգելոց-թանգարանի տնօրեն Քայլ Բադալյանը։